Բարև ձեզ, սիրելիներ, ձեզ Կորեն Գեյմերը։ Կարելի ասել Կորեն վլոգը։ Ու ես 20 000 տարի ա վիդեո չէի գցում։ Ասեք ինչի։ Չգիտեմ։ Պրոստը ես սենց ասած խառն էի ու անկեղծ ասած ժամանակ չկար։ Հասկացեք, ես էլ եմ մարդ, ես էլ իմ գործեր ունեմ ու ես արդեն ժամանակ եմ գտել, որպեսզի զբաղվեմ վիդեոներով ու երեք հատ վլոգ կա պատրաստ ա, ուղղակի մոնտաժ բանման դրանք պետք է անենք, որ գցենք։ Ու չգիտեմ ինչի, մեր սենց ասած մոնտաժ անողը, դե մեր մոնտաժ անողը ես չեմ, ես մոնտաժից այսքան էլ շատ գլուխ չեմ անում, ու մեր մոնտաժ անողը նույնպես շատ զբաղված է, ու դրա համար էլ ես մոնտաժ չգիտեմ անել, թե չէ ես ինքնուրույն կանեի, ես մի օր իրեն խնդրելու եմ, ինքը ինձ հաստատ սովորացնի, որպեսզի ես էլ կարողանամ պարապ ժամանակ, օրինակ, սարքեմ իմ վիդեոները։ Ու դուք արդեն հասկացաք, որ սա FIFA-ն է։ FK Mobile նույն ինքը, տեսակ ինձ համաձևετները նույն ինքը գեյմը, ու մենք այսօր հինգշաբթի է, այսօր չգիտեմ ինչ ասեմ, այսօր FIFA-ում upgrade-ի օր է։ Ու այսօր մեզ տալիս են շատ համաձևետներ, այստեղ равная игрայում, սա ատակայում, բանը, այս ամեն ռեժիմներից մեզ տալիս է համաձևետ։ Նույն ինքը գեյմը։ Երբ որ ինքը տալիս է, մենք կարողանում ենք դրանցով պակեր բացել և այլն, և այլն, ուրիշ բաներ անել։ Ու ես անկեղծ ասած հավաքել եմ, որպեսզի բացեմ այս 15 հազարանոց այս պակը, որ ինձ մի հատ նորմալ խաղացող տա։ Սենց ասեմ, ժող, ես էս ընթացքում ոչ մի walkout ինձ չի տվել։ Ու խնդրում եմ, գոնե էս մեկը walkout-ը լինի։ Ու կլինի, բայց խնդրում եմ մենակ թե որ կուզենամ Ֆերմին տա, բայց Ռուդիգերը կուզեմ, օրինակ, Ռոդրիգո, Ինեստա, Կինգ, Գուլիտ, այդպես խաղացողներ կուզենամ, բայց ասենք որ 110 տա, արդեն էդ մի քիչ շատ անկապություն կլինի, էլի։ Ու էս մեր սենց ասած սկիզբն ա էլի, ու ես խնդրում եմ մի հատ այ էս պակից բոմբը բան տա։ Давайте, գնացինք։ Գնացինք, արդեն գնված ա պակը, ժող, մենակ թե լավ բան։ Ինչ ելնում է, մենակ թե լավ բան։ Давайте։ Էս անկապությունն ա, անցնենք առաջ։ Եվ ժողովուրդ ջան, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, որ սրանից թույն բան տա։ Давайте, բացում ենք։ Հուսանք 111, 112 կամ 113 կլինի։ Լևը։ Ես ինչ չգիտեմ, բայց անկապություն, բայց ես իրեն կխաղացնեմ, որովհետև ինքը ինձ պետք ա։ Նայեք, ժող, էս իմ սաստովն ա, ես դեռ ունեմ շատ ուժեղ խաղացողներ իրականում։ Ու արեք էս մեր տղային մի քանի հատ ռանգ տանք, էլի։ Ամենացածրը, ա, չէ, ամենացածրը։ Այ, չէ, հանգիստ է, հանգիստ է, քեզ հանենք, մի հատ նորմալ պոտի հանենք, նորմալ հանգիստ գործերը հանենք։ Արի արդեն քեզ սենց անենք։ Всё, էսի մաքսիմալ արինք։ Քեզ հետո կուժեղացնենք, էս սրանք արդեն վիդեոյից դուրս։ Սրանք արդեն ձեզ կագուբու հետաքրքիր չեն։ Ու ասենք արդեն խնդալու կլինի, որ ես օրինակի համար 3000 ցմացիվետով պակ բացեմ, ու ինձ ընդեղից շատ լավ բան տա։ Իհարկե, ես կուզեմ, որ ինձ ընդեղից շատ լավ բան տա, բայց արդեն ծիծաղելի կլինի։ Եկեք, էս մի հատ վերցնենք, որ մեր պակի աչակները հերիք, ավելի ճիշտ ցմացիվետները։ Եկեք առաջինը 3000-անոցը բացենք, հետո նոր ամենալավ։ Իմ երազանքները գնացին ջրվան, սենց ասած, ու ինձ չտվեց 111 կամ 112 կամ 113։ Խնդրում եմ լավ բան, լավ բան։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրում ենք ալիքին, որպեսզի լավ բան տամ։ Давайте, մի հատ ընտիր բան։ Walkout-ը կա, շատ լավ է այս պակի առաջին walkout-ը։ Չասես թե Ընդամենը ընկնում էր լեգենդ ու ինձ քելիներ էր տալիս, ժողովուրդ, էս ինչ կյանք, հա։ Ընդամենը ինձ ընկնում էր լեգենդ, չնայած արա ինչ եմ ասում, ստեղ քելիներ չկա։ Որ դու դեբիլ չես, քորեն։ Այսինքն մեզ քելիներ չէր կարա։ Ափսոս, ափսոս։ Բացենք այս պակը։ Բացում ենք այս պակը։ Հուսամ լավ բան կտա։ Ու ոնց որ թե շատ լավ բարձրացավ, ինձ թվում է ուժեղ խաղացող է տալի, կամ 110 է լինելու, կամ 111, չգիտեմ։ Հուսանք ընտիր խաղացող, խնդրում եմ։ Գերման, ՌՄ, Միլանի։ 111 ժող, բայց ափսոս ինքը ինձ պետք չի, որովհետև ՌՄ դիրքում խաղացող ես ինձ պետք չի, ժողովուրդ ջան։ Ափսոս, ժող, ինքը ինձ ահավոր ռանգի աչոք տվեց ու ինքը իրոք պետքական խաղացող է, իր բանը բարձր է, բայց ինձ պետք չի, որովհետև ՌՄ չունեմ։ Ափսոս, ես իրան պետք է փոխանակեմ բանի հետ։ Այս այն է կաշկից լայքեր դրել, բաժանորդագրում եք, դրել եք։ Ասենք այն 15 հազարանոցից ինձ տվեց 110 խաղացող, իսկ ես 109-ից 113 պակից ինձ տվեց 111 խաղացող։ Ужас։ Ես իրան պետք է փոխանակեմ ափսոս փազլների հետ։ Լավ է, ես էլ եմ գրում լայքերը, բաժանորդագրում ալիքին, որ լավ բան տա։ Ճիշտ է, ես այդքան չեմ հավատում, որ ինքը լավ բան կտա, բայց դե։ Էլի ՌՄ, այսօր ՌՄ-ներ ա տալի։ Չնայած լավ ա, ես չեմ, դժգոհ չեմ, եկեք։ Ու այսօր մենք հələ որ 160 փազլ աշխատած կանք, այդ պրոստը լավ ա։ Շատ լավ ա։ Ու դուք եթե ուշադիր լինեիք, Վինիին ինչ անենք, ժող։ Վինիին եկեք էս ինձ անենք։ Ահա, Վինի ջան, դու գնացիր, ախպերս։ Հիմա կասեք, չի, էլի իրան բան տվեց։ 1000 պակի աչոկներից եղավ, որովհետև ինքը թուլ ա ժող իրականում։ Ինքը թուլ էր, էլի 109, 108 խաղացող է ժող ինքը։ Ինձ ՌԲ ա պետք ժող, ՌԲ։ Իմ ՌԲ-ն ամենավատ վիճակն ա հիմա այս պահին։ Ու գնում ենք доп время, որպեսզի բացենք։ Բացենք ինչ, երկու հատ 5 հազարանոց և այն մանր-մունր, սենց ասած, ռանգի աչոկով ուրիշ բան կբացենք, ու եթե մեր բախտը բերի, լավ բան կընկնի, ու մենք, սենց ասած, եթե դուք ուշադիր լինեք, ես արդեն երկու հատ բացել եմ այսօրվա մեջ։ Давайте, գնացինք բացելու։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրում ենք ալիքին, որպեսզի շատ ընտիր բան տա։ Գնացինք։ Ու այդ անում ենք շատ արագ։ 107 ժող, վատ չի։ Մեր ծախսած, սենց ասած, սա աչոկները հետ ենք բերում։ Կարար ավելի վատ բան ընկներ, բայց եթե վատ բան ընկներ, ես FIFA-ի գլուխը կջարդեի։ 109, արդեն պլյուսով ենք ժող, շատ լավ ա։ Արդեն պլյուսով ենք։ 3500, ստեղից ինձ մնում ա մի հատ տա 109 ու պրծ, ուրիշ բան չեմ ուզում։ Այս խաղը ինձ հասկանում ա, ժող։ Այս խաղը ինձ հասկանում ա։ Մենք երեք հատ կբացենք հիմա, տեսեք, կհասկանաք։ Պրոստը 5000-ից պակաս է։ Կանի, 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 ապեր ջան, կարող է լավ չես։ Դիտում ես, մեզ պետք է, էլի։ Ադե արագ սա։ Նրան չգիտեմ։ Կարամ չեմ տեսել։ Էս ինչ էր ա։ Ինձ մեզ փոխանակում ենք, դու հելում ես։ Իա։ Օրո, այսինքն իմ երազանքը մասնատվում է։ Թե չի մասնատվում։ Ահա, այս ինձ ենք անում, ու ընտիրություն ա լինում։ Ճիշտ է, այս 10 փազլը ինձ պետք չի, որովհետև հաստատ ինքը ավելի լավ բան կտա 10 փազլից, կամ գոյնե չէ, 10 փազլը հետ կբերեք, էլի, 100%։ Հենց ասեմ, եթե հետ չբերենք, ես FIFA-ի գլուխը նորից ջարդում եմ։ Ուրեմն մենք հիշենք, որ մեզ ՌԲ ա պետք, 108 ՌԲ ա մերը, ու եթե ՌԲ ընկնի, կարանք մեզ թույլ տանք վերցնենք։ Ես էս իհարկե չեմ բացի, ժողովուրդ ջան, որովհետև ինչ ասես կարա տա։ Մենք 3 հատ սրանից ենք բացել ուժեղ։ Ուժեղ ա լինելու պրոստը։ Գնացինք։ Դավայ, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին։ Գնաց, բացել ենք արդեն։ 150, խնդրում եմ, 150։ Լավ հաղորդակ ունեմ ես, բայց 30։ Ախ, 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 ախ։ Դնում ենք լայքերը, դավայ։ 40, էլի վատ չի, բայց ես ավելին եմ ուզում, հավատացեք, ավելին։ Բայց ինքը գնալով բարձրանում է, լավ ա։ Էդ շատ լավ ա։ Խնդրում եմ 150 տու։ Էլի 40։ Ու ինձ շատ անկապ խաղացողներ էր տալի կողքից։ Գնանք վերցնենք էս ամեն ինչը։ Օրինակ, ընդհանուր մի 110 կլինի։ Այո։ Ընդհանուր ինչքան ուժեղ աշխատացինք մենք։ 160 էլ դեռ ունենք ստանալու, 150 ու ստանում ենք։ Այս ամենը 450 հազար մենք ունենք ժող։ Էդ պրոստը շատ լավ ա, էլի։ Հիմա ես ուզում եմ մի հատ ստեղը թենք, հասկանամ, էլի ինչեր են ավելացրել, որովհետև անկեղծ ասած ես համարյա թե չեմ մտել, չեմ խաղացել, ոչ մի բան չգիտեմ։ Ես խաբար չեմ, ես պիտի խաբար եմ։ Այո։ Չէ, անկապություն այս մեկը։ Так, նույն խաղացողներն են գալերիայում։ Կամ փոխվել ա, այո, փոխվել ա։ Տեսնենք ինչ խաղացողներ են բերել, Ինեստային տեսել ենք, Գուլիկին տեսել ենք, Չուճարելային տեսել ենք, Ռոդրիգոյին տեսել ենք, ինչ ենք տեսել, Մաթուդին, այդքան էլ լավ չեմ տեսել, բայց աչքովս ընկել է։ Օհո, վրատար են բերել, ա, չէ, էսի վրատար չի, բայց նման էր վրատարի, ասեմ։ Ռուդիգերին, որը էլի շատ լավ ա, ինքը շատ ուժեղ դիրքում ա խաղում, ինքը շատ ուժեղ ա, բայց իրա օվերն ա մի քիչ թույլ, չնայած Խորոն ջան, քո համար լավ ա։ ՍԲ-ի խնդիր ես չունեմ, ՍԲ-ի խնդիր ունենք, ցավոք սրտի։ Իմ մոտ ամենաթույլ դիրքը էս բանի պաշտպանությունն է, ժող։ Ինձ մնում ա պաշտպանությունը ուժեղացնեմ ու իմ թիմը բեսամբ ուժեղ թիմ կլինի ու դեմը դիմադրել չի լինի։ Թող փախի էլի էս թիմի դեմ։ Давай, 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 ես էս պակին եմ անհամբեր սպասում, էս 111 բանը որ կա եմ, տեսել եք էսի։ Սամ տեսած կլինեք, իսկ մա տեսած, չտեսածող մարդ չկա, եթե խաղում եք FIFA։ 111 տղային եմ ես սպասում։ Ինչ անենք, 111 ա տալու։ Ու էս ինչքան շուտ լինի, այդքան լավ կլինի, ժող։ Ու շատ լավ կլինի, էլի, որ նորմալ բան տա, ու կարա լինի պետքական, կարա չլինի, որովհետև եթե պետքական էլ չլինի, ես այդքան շատ չեմ նեղվի, որովհետև, ասենք, հա, հաստատ, եթե պետքական էլ չլինի, կարամ ես փոխանակեմ փազլի հետ։ Որտեղ ավելի ինձ թվում ա ձեռնտու կլինի, բայց ինձ քերնե ա պետք, ու ինձ նորմալ ՌԲ ա պետք։ Ինձ նորմալ ՌԲ ա պետք, ինձ այսօր հյուր ա եկել, սենց ասած, իմ թիմում եկել ա այս երիտասարդը, որը հուսամ իրան լավ կցուցավորի, էլի, իմ թիմում լավ դիրքով ինքը կխաղա։ Դիք ման գնանք լեգենդ, լեգենդը սակենք, լեգենդ 2։ Գնանք, ոնց ենք կարող վարչում ես։ Տեսեք, Յաշինն ա մնաց վրատարը, հուսամ 113-անոց Յաշինը չի։ Բայց եթե ինքը եղավ, քելում։ Դե, ոնց որ թուլ ա, հա։ Չնայած հաճախ լինում են այսպես, որ ցույց է տալի դու իրանից ուժեղ ես բանը, բայց վերջում իրանք են քեզ կրում։ Ու ասեմ, էս հեշտ չէ, որ ասենք բան լինի, էլի։ Ոչմ հեշտ չի, շատ դժվար ա լինելու ժող, շատ երևի։ Ոնց տենում եմ նորմալ խաղացող ոնց որ թե չկա։ Էս ինչ արագ է ժող, ոչ մի բան չատեսա։ Էս էլ լավ, ես կհասկանամ։ Օ, մեր թազա երիտասարդն է։ Օպալա։ Լավն էր, լավն էր։ Հաստատ Վինիսիուսից լավ է խաղում, հա, այդպես։ Ասենք Վինիսիուսը ինձ չի թվում, էլի, տենց։ Ալեկան իր դառը ստուգենք, լավն էր, վատը չէր։ Այսինքն հա կախում իմ մոտ էլ չգիտեմ։ Ուտա, Շևչենկո գոլ, այո։ Իրանք, ինձ թվում է իրանք կռվեցին արդեն, որովհետև ես արդեն 4-2 եմ։ Ճիշտ ասացի։ Չեմ ճանաչում, անկեղծ ասած։ Պիտի, բայց ոնց որ մենակ այդ թիմում այդ տղեն ա։ Իմ մոտ էլի, ասենք, ով ընկնում է ձեր, իմ մոտ լավ էլ հարձակողություն կա։ Շատ ուժեղային հարձակողություն է, 115-ը ցույց տալի, բայց ես այստեղում ավելացնելուց հետո երևի արդեն ավելի բարձրացած կլինի։ Ու այդպիսի բաներ։ Օ, Յաշին, առաջին անգամ պահում։ Всё, 8-7 հաղթանակ, ժողովուրդ ջան։ Ես էլ իմ վսատական եմ։ Ես այսօր չեմ խաղա равная игра։ Բայց зато հերվում ենք մենք Legend 2 մեկ աստղ։ Մեկ աստղ։ Հուսամ հավանեցիք այս վիդեոն ու հուսամ կդնեք լայքերը, կբաժանորդագրվեք ալիքին, որպեսզի նման վիդեոներ շատ շուտ լինեն։ Ու ես սենց շորցերը կգցեմ, օրինակ որ դառնամ Legend 1-ի նվերը կգցեմ, ինչ ա ինձ տվել, չեմպիոնի ու տես տարբեր բաները, էլի ժողովուրդ ջան։ Դե ինչ, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, կհանդիպենք շատ շուտով։ Ու ես էլ չեմ կորի, ես էլ չեմ կորի երկար ժամանակով, դե ինչ, դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, դե ինչ, տեսություն, հուսամ լավ վիդեոյի պատրաստեց ձեր համար, տեսություն։